ու աշկը ճղել էր իրանց երկրում, ինքը միջին Ասիայից էր։ Աշկը ճղել էր, աշկը արդեն մի քանի ամիս էր ուռել էր, սպիտակել էր ամբողջությամբ, ինչ որ տարօրինակ սպիտակություն էր։ Ու չէր տեսնում այդ աշկով։ Գնացել էին իրանց մոտ ստուգման, ասել էին չես կարա էլ տեսնես։ Ծնողները վերցե վերել էին Մոսկվա։ Ստեղի բժիշկներն ասել էին էլ չի կարա տեսնի։ Բայց հոկտեմբերին բերեք, վիրահատենք, որ չուղրի այդ աշկը չփչանա, այսինքն։ Բայց տեսողությունը վերջ էր, երբեք չի տեսնի։ Պանիկա էլ չէ։ 5 տարեկան աղջիկ էր։ Չի կարա տեսնի, ոսո այդ աշկը փորավ։ Ուղղակի աղոթք եմ արել, կարճ աղոթ կարեցի գնաց։ Աշկը լրիվ տեսնում ա, լրիվ բժշկվել ա։ Ասում ա այսօր իրանց տոմսերն էր պիտի հետ գնային իրանց երկիր։ Իր պապան տոմսերը հետ ա տվել, ասում ա վաղը կթռմենք, ես ուզում եմ մի հատ գնամ տենամ հետ ով ա ձեր աստված։ Մահմեդական ա ինքը։ Աստված հավատարիմ ա, սիրես, կապ չունի ինչ խնդիր ա։ Աստված խնդիրները լուծող աստված ա։